Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Սևանա անվանում է Գյոյչա, եւ ինչքանով է դա տեղավորվում, այդ ձեր ասած խաղաղության Չի տեղավորվում եւ մի ճշտմամբ, իհարկե, ես չեմ ուզում ոչ մեկի փաստաբանություն անել, բայց ձևակերպումը այդպես է, չէ՞, ցարական քարտեզներում չկա Սևան, կա Գյոքչա։ Չեմ կարծում, թե սա կարելի ասել, որ այսօրվա Սևան, լավ, ասում եմ, որ այսօր չկա Սևան, կա Գյոքչա։ Բայց միևնույնն է, ամենակառուցողական ձևակերպումը չի եւ իսկապես չէինք ասի, թե տեղավորվում է, հա, բանի մեջ, խաղաղության նարատիվի։ Ես էլ կարող եմ ասել, կան բազմաթիվ ցարական շրջանի քարտեզներ, որտեղ կա Սևան։ Չեմ էլ ուզում ավելի հետ գնալ պատմության մեջ, որտեղ շատ անհարմար իրավիճակ կարող է ստեղծվի եւ հայկական տեղանուններ տեսնենք մի քիչ ավելի լայն տարածքի վրա։ Խոսենք կենտրոնական իրական Հայաստանի, իրական այսօրվա սահմանների, Ադրբեջանի կողմից ճանաչված սահմանների մասին։ Ասում ենք ապակառուցողական նարատիվներ, քայլեր, գնահատականներ, լավ, բայց մյուս կողմից եկեք նայենք իրականում ինչ կա։ Կա ստորագրություն Ալմա-Աթայի հռչակագրով սահմանների փոխադարձ ճանաչման եւ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման վերաբերյալ։ Իմ համար որպես կառավարության անդամի սրա կշիռը անհամեմատ ավելի մեծ է։ Կա հայկական Հայաստան ուղևորվող բեռների անցում Ադրբեջանի տարածքով ադրբեջանական երկաթուղով։ Իմ համար սա անհամեմատ ավելի ծանր կշիռ ունեցող երևույթ է եւ քայլ։ Այս մյուս հայտարարություններն կան, ես չեմ ժխտում եւ ոչ մեկ չի կարող ժխտել։ Լավն են, չի ասի, բայց դե երևի կամաց-կամաց առաջ կգնանք, էլի։ Իսկ ադրբեջանցիների վերադարձի մասին խոսակցությունները ինչ նպատակ կամ ինչ միտում ունեն։ Ինձ եք հարցնում։ Անհանգստացնող է։ Ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքացիները պետք է ապրեն Հայաստանում, ենթադրում եմ Ադրբեջանի քաղաքացիները Ադրբեջանում, այդպես էլի։ Շնորհակալ եմ, ցտեսություն։ Հարցնեմ, գլխավոր խոչընդոտը ստորագրելն է։